Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Սիրելի հայրենակիցներ, այս հոծ բազմությունը տեսնելով ինձնից անկախ մտովի վերադարձա Ստեփանակերտի Վերածննդի հրապարակ։ Երբ բոլորս միասին կանգնած եւ փորձում ենք մեր ձայնը լսելի դարձնել միջազգային հանրության համար։ Եվ տեսանք, թե ինչ եղավ, բայց այս հրապարակում հավաքված մարդիկ հավաքվել են եւս մեկ անգամ ասելու, որ աշխարհի աչքի առաջ մեզ բռնությամբ զրկել են մեր հայրենիքից, բայց դա չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք մեր հայրենիքից։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ իմ խոսքը սկսել մի շատ կարևոր կետից։ Ես վստահ եմ, որ բռնի տեղահանությանը հաջորդած այս 1.5 տարվա ընթացքում մեզանից յուրաքանչյուրը առիթ ունեցել է շնորհակալություն հայտնելու Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին, տուն, տեղ, օջախ, գերեզմաններ, հայրենիք կորցրած արցախցիների առաջ իրենց սրտերը եւ դռները բացելու համար եւ եղբայրական հոգատարությամբ վերաբերվելու համար։ Ես վստահ եմ նաեւ, որ մեր հայրենակիցներն այդ ամենն արել են երբեք ու երբեք շնորհակալություն չակնկալելով, որովհետեւ իրապես սիրում են Արցախը եւ արցախցուն եւ առաջնորդվում են այն գաղափարով, որ Արցախի համար պայքարը բոլորից պայքարն է, որ ճակատագրի դաժանությանը արժանացած իր հայրենակցին բառի բուն իմաստով տիրություն անելը բոլորիս պատասխանատվությունն է, եւ որ Արցախի հայկականության վերականգնման համար պայքարը նույնպես բոլորիս պայքարն է։ Ես առաջարկում եմ, որ հազարավոր մարդկանցով լեցուն այս հրապարակում մենք բոլորս միասնաբար հենց հիմա եւս մեկ անգամ ծափահարություններով մեր երախտագիտությունը հայտնենք մեր քույրերին եւ եղբայրներին եւ պարզ մարդկային շնորհակալություն ասենք բոլոր նրանց, որոնք վեր են կանգնած մնայիք, կռվեիք, ղարաբաղցի ես թե հայ, ձեզ հյուրի պես պահեք եւ նմանատիպ պառակտիչ ու դատապարտելի խոսույթից։ Մեր միջև տարանջատումներ չպետք է լինեն, եւ այդ տարանջատումները, որ ցավոք սրտի ժամանակ առ ժամանակ հրապարակ են նետվում նաեւ իշխանության տարբեր ներկայացուցիչների կողմից, պետք է փշրվեն հանդիպելով մեր միասնականությանը, մեր համերաշխությանը եւ միմյանց սիրելու ու զորավիգ լինելու մեր անկոտրում վճռականությանը։ Սիրելի հայրենակիցներ, մեզ բոլորիս հազարավոր մարդկանց այսօր այս հրապարակում հավաքել է մի պարզագույն մղում՝ տեր կանգնել սեփական իրավունքներին։ Եթե կլինեն մարդիկ, որոնք կփորձեն ինչ-ինչ պիտակավորումներ տալ, թե իբր սա սոսկ սոցիալական աջակցության պահպանման համար պայքար է, ապա նրանք պարզապես զուրկ են տարրական բարոյականությունից, զուրկ են մարդկային ապրումակցումից, զուրկ են դիմացինի իրավիճակը հասկանալու բանականությունից։ Այո, բռնի տեղահանվածներին կեցության համար տրվող սոցիալական աջակցությունն այն պարզ նվազագույնն է, որ անհրաժեշտ է արցախցիներին Հայաստանի Հանրապետությունում պահելու, նրանց նվազագույն կարիքները հոգալու համար։ Սոցիալական աջակցությունը տեղահանվածների համար կենսական կարևորություն ունի եւ դա այդպես է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, դա այդպես է ամբողջ աշխարհում։ Հետևաբար խիստ կարևոր է պահպանել այն այնքան ժամանակ, քանի դեռ յուրաքանչյուր տեղահանված ընտանիքի կեցության հարցը արժանապատիվ եւ մեկընդմիշտ լուծված չէ։ Սոցիալական այս խնդիրը բարձրաձայնելը բնաւ ինքնանպատակ չէ։ Պարզապես մենք շատ լաւ հասկանում ենք, որ այդ աջակցության դադարեցումը աղետալի հետևանքներ է ունենալու, հազարավոր ընտանիքների մատնելով անօթևանության եւ չքավորության եւ դրդելով արտագաղթի։ Իսկ մենք ուզում ենք ապրել մեր մայր հայրենիքում։ Մենք ուզում ենք ապրել արժանապատիվ, մեր հոգում եւ սրտում պահելով մեր փոքր հայրենիք վերադառնալու ցանկությունը եւ նպատակը։ Բռնի տեղահանվածների սոցիալ-տնտեսական իրավունքներին վերաբերող հարցերին հաջորդիվ ելույթ ունեցողները անպայման կանդրադառնան։ Ես ուզում եմ խոսել Արցախի ժողովրդի իրավունքների հիմնաքարը հանդիսացող հավաքական, անվտանգ և արժանապատիվ վերադարձի իրավունքի մասին։ Ինչ էլ ուզում է լինի, որևէ այլ տեղում կամ որևէ այլ պայմաններում Արցախի ժողովրդի իրավունքները չեն կարող պաշտպանված լինել այնպես, ինչպես սեփական հայրենիքում, սեփական հողում, սեփական տանը և սեփական օջախում։ Ես գիտեմ, որ այստեղ հավաքված մարդիկ ամեն օր քնում և զարթնում են սեփական տուն և օջախ վերադառնալու հույսով և հավատով։ Սիրելի հայրենակիցներ, սոցիալական հոգսի տակ կքած մի՛ թողեք ձեր մեջ մարի Արցախ վերադառնալու մղումն ու հույսը։ Անիրատեսության դասեր տվողներին հստակ պատասխանեք, որ թույլ չենք տա մեզ ստիպել հրաժարվել ինքներս մեզանից, մեր գոյության իմաստից։ Թույլ չենք տա մեզ և մեր սերունդներին զրկել հայրենիք վերադառնալու իրավունքից։ Թույլ չենք տա ուրանալ հազարավոր սուրբ նահատակների արյունը։ Եթե ֆիզիկական ոչնչացման սպառնալիքի ներքո մենք լքել ենք մեր հայրենիքը, ապա դա չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք այնտեղ վերադառնալու մեր իրավունքից։ Վերադարձի իրավունքը ինչ-որ անկատար երազանք չէ, հեքիաթային մի պատում չէ, այն իրավունք է, իրավունք, որ ամրագրված է և որը պետք է պաշտպանել և առաջ մղել։ Բառացիորեն օրեր առաջ Սփյուռքի մեր հայրենակիցների հետ համատեղ համակարգված աշխատանքի արդյունքում Շվեյցարիայի խորհրդարանի երկու պալատների կողմից ունեցանք բանաձև, որը վերահաստատում է Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը։ Եվ ըստ այդմ մեր միասնական պահանջը ուղղված առաջին հերթին Հայաստանի Հանրապետության իշխանություններին և հետո նաև միջազգային դերակատարներին այն է, որ Արցախի ժողովրդի անվտանգ և արժանապատիվ վերադարձի իրավունքի հարցը պետք է դառնա բանակցային օրակարգի մաս։ Մեր ուղերձն այն է, որ հակամարտության արդարացի կարգավորում չի կարող լինել հարյուր հազարավոր մարդկանց խախտված իրավունքների և խեղդված ճակատագրերի վրա։ Սիրելի հայրենակիցներ, այս հրապարակում մեր կողքին կանգնած են 44-օրյա պատերազմի, 2023 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի և վառելիքի պահեստի պայթյունի հետևանքով անհետ կորած անձանց հարազատները։ Մարդիկ, որոնք ամեն օր մղկտում են իրենց հարազատների անորոշ ճակատագրերի ցավից և ապրում նրանց նորից տեսնելու հույսով։ Մենք որպես հասարակություն պարտավոր ենք պարզապես ամեն օր կարեկից լինել նրանց։ Պարտավոր ենք միասնաբար պահանջելու ՀՀ բոլոր իրավասու կառույցներին անել հնարավորն ու անհնարը մեր հայրենակիցների ճակատագրերը պարզելու ուղղությամբ։ Մեր կողքին կանգնած են Բաքվում ապօրինաբար պահվող և շինծու դատավարությունների միջով անցնող 23 հայ պատանդների հարազատները։ Բաքվում ընթացող կեղծ դատավարությունների ընթացքում դատապարտվում է մեր ինքնորոշման իրավունքը, դատապարտվում է Արցախի համար մեր պայքարը։ Եվ անկախ նրանից, թե այս կամ այն գործչի նկատմամբ ով ինչ վերաբերմունք ունի, մենք ուղղակի պարտավոր ենք թև և թիկունք լինել մեր պատանդների հարազատներին և պահանջել Հայաստանի Հանրապետության կառավարությունից և միջազգային հանրությունից ներդնել արդյունավետ և տեսանելի ջանքեր պատանդների օր առաջ հայրենիք վերադառնալու ուղղությամբ։ Այս և բազմաթիվ այլ հիմնախնդիրների լուծման համար խիստ կարևոր է, որ միջազգային ատյաններում շարունակվի Ադրբեջանի դեմ ներկայացված միջպետական գանգատների քննարկումը։ Ուստի մենք պահանջում ենք, որ Հայաստանի իշխանությունները որևէ կերպ չհրաժարվեն այդ գանգատներից և Մինսկի խմբի ձևաչափից, այլապես Արցախի ժողովուրդը բախվելու է իր իրավունքների լրջագույն և զանգվածային նոր խախտումների։ Այս տեսանկյունից, որպես ամփոփում, մեր գլխավոր ուղերձը և Հայաստանի Հանրապետության իշխանություններին, և միջազգային բոլոր դերակատարներին, որ ոչ ոք իրավունք չունի Արցախի ժողովրդի ճակատագրի վերաբերյալ որոշումներ կայացնել առանց մեր կարծիքը հաշվի առնելու։ Մենք պետք է լինենք մեր ճակատագրի տերն ու տիրականը, և մեր ձայնը պետք է լսված լինի և կարևորագույնը լինի այդ որոշումների կայացման հարցում։ Սիրելի հայրենակիցներ, համոզված եղեք, մեր պահանջները արդարացի են, մեր պահանջները հիմնված են իրավունքի վրա։ Այն, ինչ մեզ պետք է, մեր միասնականությունն է, և այս հանրահավաքը, բազմահազարանոց հանրահավաքը եկել է ապացուցելու, որ այդ միասնականությունը ևս առկա է։ Ուրեմն համախմբված պայքարենք մեր արդարացի և իրավահեն պահանջները կյանքի կոչելու ուղղությամբ։ Շնորհակալություն։